Փարիզի կենտրոնում քրդական համայնքի ներկայացուցիչները 3 կատարվածից հետո զանգվածային ցույցեր են սկսել, սակայն խաղաղակցության վերածվել է անկարգությունների։ Ոստիկանությունն արցունքաբեր գազ է կիրառել։ ԶԼՄ-ների տվյալով քուրդ ցուցարարները ավերել են կանգառները, հարվածել մեքենաներին, հետիոտնային անցուղիներից հանել սալաքարերը։ Փարիզի կենտրոնական թաղամասերից մեկում գտնվող քրդական մշակութային կենտրոնի տարածքում 3 հրաձգություն է տեղի ունեցել։ Հայտնի է 3 զոհի մասին կան վիրավորներ։ Դեպքի վայրից բերման է ենթարկվել 69-ամյա տղամարդ։ Փարիզի դատախազի ձևակերպման փարձակման պատճառ կարող է լինել ռասայական ատելությունը։ Լրատվամիջոցները հայտնում են, որ ցուցարարները տեղի ունեցածի համար մեղադրում են Թուրքիային։ Էմանուել Մակրոնը ցավակցություն է հայտնել զոհվածների հարազատներին, նրա խոսքով Ֆրանսիայի քրդերը սարսափելի հարձակման թիրախ են դարձել։ Թալիբների որոշմամբ այսօրվանից Աֆղանստանի համալսարաններում այլևս չպետք է աշխատեն իգական սեռի ներկայացուցիչներ, հայտնում են տեղական լրատվամիջոցները։ Իգական սեռի ներկայացուցիչները չեն կարող նաև սովորել բուհերում։ Շարժումը նշում է 4 պատճառ. տղամարդիկ միշտ ի վիճակի չեն ուղեկցել աղջիկներին համալսարան և ապրել նրանց հետ հանրակացարաններում։ Ուսանողուհիները խախտում են հիջաբ կրելու կանոնները։ Համալսարաններում տղամարդկանց և կանանց համատեղ կրթությունն անհնար է։ Թալիբների համար խնդիր է նաև այն, որ շատ աղջիկներ այնպիսի դասընթացների են հաճախում, որոնք շարժման համոզմամբ հակասում են իսլամական օրենքին և վիրավորում աֆղանստանցիների հպարտությունը։ Չնայած Չինաստանում հակահամավարակային խիստ սահմանափակումներին, երկրում COVID-ով վարակման դեպքերն ավելանում են։ Չինաստանի առողջապահության հանձնաժողովի պաշտոնական տվյալով դեկտեմբերին այդ թիվը տատանվել է օրական 2-ից 4000-ի սահմաններում։ Տեղական լրատվամիջոցները հայտնում են, որ երկրում COVID-ով վարակման գագաթնակետը կարող է գրանցվել հունվարի սկզբին։ Որոշ խոշոր քաղաքներում, այդ թվում Պեկինում, այդ մտավախություններն արդեն իրականություն են դարձել։ Չինաստանի իշխանությունները մարզային հարյուրավոր բժիշկների և այլ բուժաշխատողների ուղարկել են Պեկին, որպեսզի կորոնավիրուսի նորալի Քի պայմաններում մայրը քաղաքի հիվանդանոցները կարողանան օգնություն ցուցաբերել վարակվածներին։ Միացյալ Նահանգների մի շարք շրջաններում ուժեղ ձյուն է տեղացել ճանապարհներին, վատ տեսանելիության պատճառով ավելացել են վթարները կամ զոհեր։ Նյու Յորքում տները և մեքենաները թաղվել են ձյան տակ, հայտնում է Ռոյթերս գործակալությունը։ Որոշ կամուրջներով երթևեկությունը դադարեցվել է, խաթարվել է օդանավակայանների աշխատանքը, գրանցվել են էլեկտրաէներգիայի անջատումներ։ Ամերիկյան լրատվամիջոցների տվյալով առաջիկա շաբաթվա ընթացքում եղանակային պայմանները կվատթարանան, ուժեղ քամին էլ ավելի է սրում իրավիճակը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։